Սիրելի երեխաներ, մենք կրկին այստեղ ենք, իսկ դա նշանակում է, որ դասերն ավարտվել են, դուք տանն եք ու նստած եք հեռուստացույցի առաջ սպասում եք մեզ։ Առաջին ալիքի եթերում դասերից հետո հաղորդումն է։ Ձեզ հետ են Արաքսը և ես Նատալին։ Բարև բոլորին, իսկ այսօր ինչ պատմություն ենք պատմելու։ Այսօր պատմելու ենք հայոց թագավոր Արա Գեղեցիկի մասին։ Նա Հայկ Նահապետի սերնդից էր, Արի ու Քաջ թագավոր էր։ Իսկ ինչու էին նրան անվանում Արա Գեղեցիկ, նա այդքան գեղեցիկ էր։ Այո, ավանդազրույցները պատմում են, որ նա իսկապես շատ գեղեցիկ տղամարդ է եղել։ Այդ պատճառով էլ նրան սիրահարված է եղել Ասորեստանի թագուհի Շամիրամը եւ ամեն ինչ արել է, որպեսզի գրավի նրա սիրտը։ Նվերներ է ուղարկել, խոստացել է փառք, նաեւ Ասորեստանի գահը։ Իսկ Արան։ Դե Արան շատ էր սիրում ժողովրդին եւ հայրենիքը, այդ պատճառով էլ մերժել է եւ հրաժարվել Շամիրամից։ Թե ինչպես, հիմա կպատմենք ձեզ։ Շամիրամը այդ մերժումներից սաստիկ զայրանում է, դադարեցնում է աղերսները եւ զորքով շարժվում հայոց աշխարհ Արայի դեմ պատերազմելու։ Նախքան ճակատամարտը թագուհին պատվիրում է իր զորապետներին խնայել ու ողջ պահել Արային։ Սակայն Արա Գեղեցիկը ընկնում է ռազմի դաշտում։ Կատաղած Շամիրամ թագուհին կռվի դաշտ է ուղարկում իր կատարածուներին, դիակների մեջ գտնելու իր սիրելիին։ Արա Գեղեցիկի եւ Շամիրամի սիրո պատմությունն այնքան գեղեցիկ էր, որ այդ պատմությանն անդրադարձել են բազում նկարիչներ։ Օրինակ, Վարդգես Սուրենյանցը նկարել է հենց այն պահը, երբ Արա Գեղեցիկին բերում են, Շամիրամն էլ համ ափսոսում է, որ չի կարող տեսնել իր սիրելիին, համ էլ մտածում է, թե ինչ պատասխան է տալու վրեժով լցված հայ ժողովրդին, որ սպանել է նրա թագավորին։ Շամիրամը փորձում է հանգստացնել բարկացած հայոց զորքին, որը պատրաստվում էր նորից մարտնչել։ Նա ասում է, որ իր աստվածներին հրամայել է լիզել Արա Գեղեցիկի վերքերը եւ հարություն տալ թագավորին։ Երբ դիակը սկսում է քայքայվել, Ասորեստանի թագուհին գաղտնի թաղում է Արային։ Իր սիրելիներից մեկին հագցնում է նրա շորերն ու հայտարարում, թե աստվածները կենդանացրել են Արային։ Մի ավանդություն կա այն մասին, թե փախչելիս թշնամու ձեռքը չընկնելու համար Շամիրամը պոկում է վզից հրաշալի մանյակն ու նետում վանի ջրերի մեջ։ Ջուրը կլանում է թագուհու կենսական ուժը եւ նա վերածվում է քարե արձանի։ Իսկապես շատ հետաքրքիր պատմություն էր, իսկ ինչպես ենք մենք իմացել այս մասին։ Առասպելը ձևավորվել է մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակում, պատկերացնում ես, իսկ Մովսես Խորենացին այն գրի է առել 5-րդ դարում եւ այսպես սերնդեսերունդ փոխանցվել է մեզ։ Արա Գեղեցիկի եւ Շամիրամի կերպարներին իրենց բանաստեղծություններում, բալադներում եւ պոեմներում անդրադարձել են Վահան Տերյանը, Եղիշե Չարենցը, Կոստան Զարյանը եւ Հովանես Շիրազը։ Բարև, ես Հայկն եմ։ Ամեն անգամ այս ժամին այստեղ հանդիպելիս ես ձեզ պատմելու եմ, թե ինչ նորություններ կան նորագույն տեխնոլոգիաների աշխարհում։ Իսկ եթե այդքան էլ չեք պատկերացնում այդ աշխարհը, մի մտածեք, որ սա ձեզ համար չէ։ Ես սկսել եմ ամենասկզբից եւ այսօր ձեզ պատմելու եմ մեր ժամանակների ամենակարևոր տեխնոլոգիաներից մեկի համակարգչի գյուտի մասին։ Դե ինչ, գնացինք։ Մենք բոլորս էլ համակարգիչ տեսել ենք եւ անգամ ունենք մեր տանը եւ դպրոցում։ Բայց կար ժամանակ, երբ մարդիկ անգամ գաղափար չունեին այդ մասին։ Այսօր ձեզ կպատմեմ, թե ինչպես եւ ով ստեղծեց այդ համակարգիչը։ Ով էր այն մարդը, որ այսքան թեթևացրեց մեր կյանքը։ Առաջին համակարգիչը հաշվիչ մեքենա էր։ Դու կարող էիր գումարել, հանել, բազմապատկել եւ բաժանել։ Այն ստեղծվել էր ընդամենը հաշվարկներ կատարելու համար։ Ինչ իմանար բրիտանացի մաթեմատիկոսը, որ նրա ստեղծած մեքենան դառնալու է մեր կյանքի կարևորագույն մասնիկը, առանց որի կյանքը պատկերացնելն անհնար է։ Իսկ գիտեք, թե ով էր այդ մեքենայի հեղինակը։ Առաջին համակարգչի ստեղծողը բրիտանացի մաթեմատիկոս Չարլզ Բեբեջն էր։ Նա ստեղծեց մի սարք, որը ուներ հիշողություն եւ կարող էր հաշվարկներ կատարել։ Քանի որ Բեբեջն ինքն էլ մաթեմատիկոս էր եւ տեսնում էր, թե որքան սխալներ կարող են թույլ տալ մարդիկ, նա որոշեց գտնել մի ձև, որ բոլոր հաշվարկները արվեն առանց սխալների։ Այդպես Բեբեջն ստեղծեց առաջին մեխանիկական համակարգիչը։ Նա չկարողացավ ավելի կատարելագործել իր ստեղծած մեքենան, քանի որ այդքան գումար չուներ։ Բայց մի բան պարզ էր, այդ մեքենան ավելի հուսալի էր հաշվարկներ կատարելիս, քան մարդիկ։ Հիմա մենք համակարգիչը կարող ենք վերցնել մեզ հետ ամեն ուր,
նույնիսկ ճամփորդելիս, բայց կար ժամանակ, երբ ամեն ինչ ուրիշ կերպ էր։ Համակարգիչն այնքան մեծ էր, որ զբաղեցնում էր մի ամբողջ սենյակ։ Մենք անգամ դժվարանում ենք պատկերացնել այն, քանի որ տարիների ընթացքում համակարգիչն այնքան կատարելագործվեց, որ այսօր մենք կարող ենք այն տեղավորել նույնիսկ պայուսակում։ Մեզնից շատերը երևի ծանոթ չեն այն համակարգիչներին, որ մեր ծնողներն են տեսել։ Տեսեք, թե ինչպիսին էր այն առաջ։ Հսկայական հիշող սարք, մեծ էկրան, կոշտ սկավառակ, նույնիսկ անհավատալի է։ Այժմ ամեն բան այլ է։ Մեր համակարգիչները ավելի փոքր են եւ գեղեցիկ։ Մենք կարող ենք դրանցով տնային աշխատանքները կատարել, խաղեր խաղալ, տեղեկություններ փնտրել, նույնիսկ ուտելիք ու հագուստ պատվիրել։ Այո, ժամանակն առաջ է գնում եւ համակարգիչն ամեն օր էլ ավելի է կատարելագործվում։ Ամեն օր ստեղծվում են նոր գործիքներ, որոնց օգնությամբ մեր կյանքն ավելի ու ավելի է հեշտանում։ Իսկ այդ բոլոր նորությունները մենք փնտրում ու գտնում ենք ձեզ ներկայացնելու համար։ Դե ինչ այսօր այսքանը։ Կհանդիպենք։ Ողջույն մեր ժամանակների հերոս։ Ողջույն։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ կառավարության այդ նախագծում ընդհանրապես ընդգրկված են տարիքով մեծ մարդիկ։ Եվ հենց ուսումնասիրում էի, մենք էլ տեսա քեզ, որ դու ես ընդգրկված այդ հերոսների շարքում։ Կպատմես ինչպես այդ ամեն ինչը տեղի ունեցավ։ 14 տարեկան եմ, երբ հիմնեցի իմ սեփական ստարտափը եւ սկսեցի զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Մի տարի էր, ինչ հիմնել եմ իմ ստարտափը եւ կառավարությունից նամակ ստացա, որ ընդգրկվել եմ մեր ժամանակների հերոսը ծրագրի մեջ։ Նրանք նկատել էին, որ ես զբաղվում ձեռնարկատիրական գործունեությամբ եւ որոշել էին ինձ նույնպես ներառել այդ ձեռնարկատերերի խմբի մեջ։ Դու ասացիր, որ դու ստեղծեցիր հենց քո ստարտափը։ Իսկ ինչ էր այն, այսինքն ինչ-որ ծրագիր էր ստեղծել։ Իմ ստարտափը իրանից ներկայացնում էր համալրված իրականությամբ աշխատող հավելված։ Այդ հավելվածը ժամանցային բնույթ էր կրում, բայց հետագայում Zoomar ստարտափը զարգացրեցի եւ տարա մյուս ոլորտներ, օրինակ ինչպիսին է կրթության ոլորտը, բանկային ոլորտը եւ այլն։ Շատ լավ, եւ որպեսզի մեզ դիտող երեխաները նույնպես հասկանան, կբացատրես ինչ է նշանակում համալրված իրականություն։ Համալրված իրականության հիմնական բացատրությունը հետեւյալն է։ Օգտագործողը կարող է տեսնել համալրված մոդելներ իրականության մեջ։ Այսինքն, եթե ես ունեմ սմարթֆոն կամ ունեմ որևէ այլ device, ես կարող եմ համապատասխան հավելվածի միջոցով որոշակի 3D մոդելներ համալրել իրականության մեջ եւ տեսնել, թե իբրև դրանք գտնվում են մեր շուրջը։ Դու Zoomar ստարտափով ներկայացեցիր, չէ՞, այդ ցուցահանդեսին, տեխնոմրցույթների ցուցահանդեսը։ Այո, Zoomar ստարտափով ներկայացել եմ մի շարք մրցույթների, ինչպես Հայաստանում, այդպես էլ նաեւ Հայաստանից դուրս։ Առաջին Հայաստանից դուրս մրցույթս, որտեղ որ ներկայացրեցի իմ ստարտափը, դա Emerge կոնֆերանսներ, որտեղ որ 200 ձեռնարկատերերից ընտրվեցի top 10-ի մեջ։ Դա Հայաստանից դուրս ունեցած իմ փորձն է Zoomar-ի հետ կապված, Հայաստանում մասնակցել եմ Sevan Startup Summit-ին եւ մի շարք այլ ծրագրավորման եւ ձեռնարկատիրական մրցույթների։ Որքանով տեղյակ եմ, հիմա Zoomar-ը մի կողմ ես դրել եւ ուզում ես էլ ավելի լավը դարձնել։ Ինձ հետաքրքիր է հիմա այս ընթացքում ինչով ես զբաղվել եւ ինչով ես զբաղվում։ Այս ընթացքում Zoomar հավելվածի վրա հստակ հենց Zoomar հավելվածի վրա չեմ աշխատել, բայց Zoomar ստարտափի շրջանակներում աշխատել եմ մի քանի պրոյեկտերի վրա, որոնք հետևյալն են։ Առաջինը դա 1 ամիս առաջ մոտավորապես համագործակցելով մի խումբ երիտասարդների հետ ստեղծեցի վիրտուալ իրականությամբ քիմիայի լաբորատորիա, որը որ դեռ պրոտոտիպային մակարդակում է, այսինքն հիմա մենք կարող ենք հնարավորություն տալ օգտագործողին, որպեսզի նա վիրտուալ իրականության ակնոցներով քիմիական փորձեր անի եւ զգա այն նույն էֆեկտը, ինչը նա կզգար, եթե նույն փորձ աներ լաբորատորիայում։ Ես ենթադրում եմ, որ դու արդեն որոշել ես ինչ ես ուզում դառնալ եւ ինչ մասնագիտություն ընտրել, եւ քո էջին նայելով ես հասկացա, որ դու բավականին զբաղված ես եղել եւ արդեն նշեցիր ինչով ես զբաղված եղել, կարանտինի ժամանակ էլ ընդհանրապես ժամանակ չես ունեցել եւ տեղյակ եմ, որ ինչ որ տարբեր շատ հայտնի համալսարաններում կուրսեր ես անցել։ Կպատմես այդ մասին։ Մինչև կարանտինը
մտածում էի, որ ես ուզում եմ տվյալագիտություն եւ արհեստական բանականություն սովորել եւ կարելի է ասել, որ ինքնամեկուսացումը ինձ համար հնարավորություն էր, որպեսզի ես այդ գիտելիքները ստանայի եւ որոշեցի, որ պետք է գտնեմ մի կուրս, որը որ հենց տվյալ ոլորտներին է վերաբերվում եւ գտա Հելսինկիի համալսարանի կողմից կազմակերպվող տվյալ կուրսը, որտեղ որ սովորեցի արհեստական բանականության վերաբերյալ տարբեր տեղեկություններ։ Այս դասընթացը ինձ օգնեց, որպես ես եւս մեկ անգամ համոզվեմ, որ ես ընտրելու եմ արհեստական բանականությամբ ծրագրավորողի եւ տվյալագետի մասնագիտությունը, քանի որ այս ոլորտների հետ աշխատելուց ես ինձ շատ լավ եմ զգում եւ այս ոլորտներում ստեղծագործելը ինձ համար ավելի հոգեհարազատ է։ Իրականում շատ երեխաներ կարանտինի ժամանակ ընդհանրապես ոչ մի բան չէին անում, խաղեր էին խաղում եւ ես կուզեմ, որ բոլորը քո օրինակից սովորեն եւ իրենց ժամանակը ոնց որ ճիշտ դասավորեն իրենց ժամանակը եւ սովորելով եւ իրենց զարգացնելով ավելի լավ տեղեր հասնեն։ Քեզ շատ շնորհակալ ենք Արման։ Ձեզ նույնպես։ Բարև սիրելի երեխաներ, ինչպես միշտ հաղորդման ավարտին մենք հյուրասրահում սպասում ենք շնորհալի եւ տաղանդավոր մի երեխայի։ Այսօր էլ բացառություն չէ։ Մեր հյուրը ունի հետաքրքիր զբաղմունք։ Նա Նարեկ Գաբրելյանն է, հրաձիգ։ Ողջույն։ Ողջույն։ Ուրախ ենք, որ մեր տաղավարում ես։ Ես նույնպես։ Նարեն մասնակցել է Եվրոպայի առաջնությանը Լեհաստանի Վրոցլավ քաղաքում։ Անցած տարի Խորվաթիայում կայացած Եվրոպայի առաջնությանը լրացրել է սպորտի վարպետի նորման, ինչպես նաև մասնակցել է Ուկրաինայի բաց առաջնությանը։ Մենք ուզում ենք իմանալ քո մասին շատ ավելին։ Նարեկ Գաբրելյան։ Գիտեմ, որ պատահական ես իմացել այս սպորտաձևի մասին։ Ինչպես պատահեց։ 4 տարի է ինչ հաճախում եմ Հայաստանի հրաձգության մանկապատանեկան մարզադպրոց, երբ առաջին անգամ մուտք գործեցի, ինձ առաջարկեցին 3 մրցաձև՝ օդամղիչ ատրճանակ, օդամղիչ հրացան եւ վազող թիրախ։ Ես ընտրեցի օդամղիչ ատրճանակը, քանի որ վազող թիրախի եւ հրացանի զենքերը բավականին ծանր էին եւ այժմ չեմ փոշմանում, որ ընտրել եմ այդ մրցաձևը։ Այնուամենայնիվ, ինչպես պատահեց, ոնց իմացար հրաձգարանի տեղի, ինչ միտք ծնվեց, որ հայտնվեցիր այդտեղ։ Ունեի ընկերներ, ովքեր հաճախում էին հրաձգարան, բայց ես չէի մտածում հաճախելու մասին, բայց հետագայում երբ արդեն զգացի, որ ինձ պետք է զբաղմունք, ես որոշեցի, որ փորձեմ, եթե կստացվի, չէ։ Դու մասնակցել ես մի շարք մրցույթների, կա մրցանակ, որը շահել է քեզ համար երազանք է։ Երազանք է ունենալ օլիմպիական խաղերի ուղեգիր եւ իհարկե օլիմպիական խաղերի մեդալ եւ այս տարի պետք է մասնակցեի Գերմանիայում կայանալիք աշխարհի երիտասարդների առաջնությանը հուլիս ամսին, բայց կորոնավիրուսի պատճառով այն չկայացավ եւ կփորձեմ հետագայում արդեն այլ մրցաշարերի ժամանակ ունենալ օլիմպիական խաղերի ուղեգիր։ Գիտեմ նաև, որ հետևում ես օլիմպիական բոլոր խաղերին, ունես ֆավորիտ հրաձգուհի, հրաձիգ։ Այո, օլիմպիական խաղերի ֆավորիտ հրաձիգը հույն հրաձիգ Աննա Կորակակին է, ով օլիմպիական խաղերի չեմպիոն է։ Այս տարի նա վառեց օլիմպիական խաղերի ջահը եւ այն ուղևորվեց դեպի Տոկիո, չնայած որ կորոնավիրուսի պատճառով այն չկայացավ, հետաձգվեց։ Որն է հրաձգության ամենամեծ դժվարությունը։ Հրաձգությունը իրենով բարդ չէ, չնայած որ պետք է քրտնաջան աշխատանք, հրաձգության ամենաբարդ կողմը հոգեբանական է, քանի որ յուրաքանչյուր մրցաշարին մենք այնքան ենք լարվում, որ ուղղակի պատկերացնելու չէ։ Երբ ես նայեցի քո ելույթներից մեկը, այնտեղ ինձ համար շատ հետաքրքիր էր հենց այն պահը, երբ որ ձեռքը մարդու չի դողում, այսինքն սունտ վերցնում ես եւ կրակում։ Ինչպես ես հասնում այդ տեխնիկային։ Դա տարիների փորձ է, թե դու կարողանում ես հրահանգ տալ քո ուղեղին եւ ինչպես է դա արվում։ Դա թե տարիների փորձ է եւ թե ուղեղի մտավոր կարգավորելու հարց է, այսինքն յուրաքանչյուր պարագայում հրաձիգը պետք է իրեն կառավարի։ Հիմա քո կողքին տեսնում եմ փոքրիկ սև ճամպրուկ։ Քեզ նման գեղեցկուհին պետք է կողքին ունենալ շնորհք։ Ես ուզում եմ տեսնել այդ զենքը, ինձ շատ հետաքրքիր է։ Այսքան խոսեցինք այդ վախենալու զենքից։ Սա հատուկ պարագա է, որի մեջ մենք դնում ենք այս մանրագնդակները։ Սա ուղղակի տեղադրում ենք այստեղ, որպեսզի ավելի հեշտ լինի մեզ վերցնելը մանրագնդակը յուրաքանչյուր կրակի ժամանակ։ Եւ ամենակարևորը ցույց տուր ինձ զենքը։ Եվ ամենակարևորը զենքս ունի այսպիսի տեսք։ Իր վրա
1 կիլոգրամ 50 գրամ է քաշը, իր վրա կա տիպեր, որոնք Եվրոպայի եւ հայաստանյան բարձրակարգ առաջնությունների տիպեր են, որոնք յուրաքանչյուր առաջնությանը երբ մենք անցնում ենք ստուգում զենքի, ամրացվում է զենքի վրա։ Հուսով եմ դա քեզ կյանքում երբևէ պետք չի գա, միայն թող մնա սպորտում, որովհետև քեզ նման գեղեցիկ աղջիկը կարծում եմ կունենա էլի հետաքրքիր հոբիներ ունես։ Այո, այսպես հոբի չասեմ, սիրում եմ ֆիլմեր դիտել, սիրում եմ երեկոյան բակում քայլել, իհարկե ազատ ժամանակ շատ քիչ եմ ունենում, որպեսզի դա իրականացնեմ, որովհետև հիմնականում դասերը եւ հրաձգությունը շատ ժամանակ են ինձանից խլում, բայց փորձում եմ ամեն ինչ իր տեղին։ Գիտեմ նաև, որ ժամանակին գնացել ես թատերական խմբակ։ Այո։ Եվ ինչու թողեցիր, որովհետև սպորտը, այո։ Որովհետև սկզբնական շրջանում երբ գնում էի հրաձգարան, հրաձգությունը ինձ համար զուտ խաղ էր, բայց հետագայում երբ մի փոքր արդյունքս էլ բարձրացավ, հասկացա, որ հրաձգությունը այդքան էլ խաղ չէ եւ կարելի է իրեն լուրջ վերաբերվել։ Ես գիտեմ, որ դու ուզում ես դառնալ սպորտային լրագրող։ Ինչու՞։ Ինչքան որ սպորտն է ինձ համար կարևոր, այդքան էլ լրագրությունը, քանի որ ծնողներս մեդիա ոլորտի մարդիկ են եւ ես շատ եմ առնչություն ունեցել այդ ոլորտի հետ եւ հիմնականում դա է պատճառը, որ ցանկանում եմ դառնալ մարզական լրագրող։ Գիտեմ, որ շատ երկրներում ես եղել։ Հաստատ տեսել ես գեղեցիկ տեսարժան վայրեր, որ երկիրն ես ավելի հավանում։ Իմ գնացած երկրներից հավանում եմ Լեհաստանը, կոնկրետ Վրոցլավ քաղաքը։ Վրոցլավը հայտնի է իր բրոնզե փոքրիկ թզուկներով, այն թզուկները տեղադրված են Վրոցլավի ամբողջ քաղաքի տարածքում եւ եթե մի ավանդություն կա, եթե դու տեսնում ես 350 թզուկները, ապա դու տեսել ես ամբողջ Վրոցլավ քաղաքը։ Իսկ դու տեսել ես։ Ես մոտավորապես 100 թզուկ տեսել եմ, բայց ավել չեմ կարողացել, ժամանակ չի եղել։ Հաստատ կտեսնես, ես վստահ եմ։ Անցած տարի Խորվաթիայում կայացած Եվրոպայի առաջնությանը լրացրել է սպորտի վարպետի նորման, ինչպես նաև մասնակցել ես Ուկրաինայի բաց առաջնությանը։ Իսկ ուրիշ որն է քո ամենաբարձր նշաձողը, էլ ուր ես ուզում հասնել։ Ունենք ապագայում աշխարհի Եվրոպայի առաջնություններ նորից, մյուս տարի 2021 թվականի հուլիսին տեղի կունենա աշխարհի առաջնությունը, որտեղ ցանկանում եմ անպայման ունենալ օլիմպիական խաղերի ուղեգիր եւ մեդալ անպայման աշխարհի առաջնության մեդալ եւ ունենք նաեւ ապագայում Եվրոպայի առաջնություններ, որին նույնպես ցանկանում եմ այդ 6-րդ տեղով չսահմանափակվեմ, էլի ունենամ նաեւ միջազգային մեդալ։ Դու այնքան աշխատասեր ես, վստահ եմ, որ դու կունենաս այդ մեդալը, առաջին մեդալը։ Շնորհակալ եմ։ Անցնենք բլից հարցերին։ Պատասխանում ենք արագ, առանց երկար մտածելու։ Գիրք կարդալ թե ֆիլմ դիտել։ Ֆիլմ դիտել։ Ջինս թե շրջազգեստ։ Ջինս։ Կարմիր թե սպիտակ։ Սպիտակ։ Շոկ թե ցուրտ։ Շոկ։ Հեծանիվ վարել թե քայլել։ Քայլել։ Նարե, դու դեռ մեծ հաջողությունների կհասնես, ես ավելի քան վստահ եմ։ Շնորհակալ եմ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Չմոռանաք միանալ մեզ երկուշաբթի, ցինգշաբթի դասերից հետո։ Ցտեսություն։